Ողջույն, ահա եւ բոլորեցինք հերթական ամառը։ Վստահ եմ, որ շատերդ հասցրեցիք օգտվել հանգստյան ու ամառային ժամանցի ամենազանազան տարբերակներից եւ վառ հուշերի մի մեծ պաշար կուտակեցիք։ Թեպետ եղանակային կտրուկ փոփոխություն մեզ մոտ չի լինում, այնուամենայնիվ ուսումնական տարվա մեկնարկն աշնան գալուստն է ավետում։ Ամառն ավարտվեց, սակայն աշունը խոստանում է ոչ պակաս աշխույժ ու հետաքրքիր լինել, լի հաճելի անակնկալներով։ Դրանից առաջինը հատուկ ձեզ համար հենց հիմա։ Աշնան Գալստյան հետ մեկտեղ մեկնարկում է նաև նոր եթերաշրջան։ Առաջիկա ամիսներին ձեզ կներկայացնենք մի շարք թարմ ու հետաքրքիր նախագծեր, նոր շնչով ու ոճով, նոր տաղավարից, ուր հյուրի կարգավիճակում կարող եք հայտնվել նաև դուք, սիրելի բարեկամներ։ Հանդիպելու ենք նաև հեռուստաստուդիայից դուրս, ուսումնասիրելու և ներկայացնելու ենք այն ամենն, ինչ կարևոր, օրհասական ու հետաքրքիր է ձեզ համար։ Հենց այստեղ, Լոս Անջելեսը հայ համայնքի ներսում։ Սա դեռ ամենը չէ։ Այսուհետ մեր հաղորդումները կարող եք դիտել թվային 18.6 ալիքով, ինչպես նաև չարտերի 387 ալիքի եթերում։ Ինչպես տեսնում եք, շատ փոփոխություններ կան։ Անփոփոխ է միայն այն, որ մենք աշխատում ենք ձեզ համար, մատուցելով միայն բարձրակարգ, անաղարտ ու որակյալ հաղորդումներ ամեն տարիքի ու ցանկացած նախասիրությունների հեռուստադիտողի համար։ Եվ այսպես, այսուհետ, մեր հանդիպման վայրը թվային 18.6 և չարտերի 387 ալիքներն են։ Առաջիկայում շատ հետաքրքիր ու հագեցած եթերային տարի է, իսկ հիմա եթերում եմ Mstage-ն է։ Այսօր Mstage-ը ևս մեկ անգամ դուրս է գալիս իր սովորական ձևաչափից։ Ուզում եմ ներկայացնել միայն մի իրադարձություն, որի մասին, սակայն, արդեն իսկ խոսում է ողջ համայնքը։ Ինչպես հայտնի է, աշնանային համերգաշրջանի ընթացքում մեզ սպասում են մի շարք կատարողների մենահամերգներ ու այլ երաժշտական երեկոներ, սակայն դրանցից ակնհայտորեն առանձնանում է մեկը, նախագիծ, որն իր բնույթով միայն արդեն բացառիկ և աննախադեպ է։ Հայաստանյան հեռուստաէկրաններից մինչև աշխարհի ամենաճանաչված համերգասրահներից մեկը, երկ-երկոց, առաջին անգամ Լոս Անջելեսում հոկտեմբերի 13-ին աշխարհահռչակ Dolby, նախկին Kodak համերգասրահում։ Մի առիթով Ռոմեն Ռոլանն ասել է, երաժշտությունը դաժանորեն պատժում է այն հեղինակին, որը փորձում է գրել սնապարտությունից դրթված։ Իսկական երաժշտությունը համեստ է և անկեղծ։ Եթերում կրկին երկ-երկոցն է հին ու բարի տարիների սիրված երգերի հետ։ 2010 թվականին Հայաստանի հանրային հեռուստաընկերության եթերում իր երթը մեկնարկած երկ-երկոց նախագիծը թե հայաստանցի ու թե սփյուռքահայ հեռուստադիտողին ամեն անգամ հայ երգի վառ ու գունեղ ընտրանի է մատուցում։ Էստրադային, աշուղական, ջազային, հայրենասիրական, ժողովրդական մեղեդիներ, որ դրոշմված են մեր ենթագիտակցության, մեր արյան մեջ, երգեր, որ ամեն մեկի համար յուրովի արժեքավոր են։ Երկ-երկոցն ամեն անգամ ժամանակակից հասարակությանն է ներկայացնում հայի ազգային պատկերի մի հատ օրը, ընդգծելով մեր մշակութային հսկայական ժառանգությունը պահպանելու և սերնդե սերունդ փոխանցելու կարևորությունը։ Երկ-երկոցն առանձնանում է իր բարձր որակային չափանիշներով, անթերի կազմակերպվածությամբ։ Այս նախագծին մասնակցում են ամենատարբեր սերունդների հայ երգիչ երգչուհիներ։ Ամեն մեկը յուրովի է ներկայացնում իր համար առանձնացված երգն ու մատուցում է այն այնպես, ինչպես հասկանում և զգում է։ Նախագծում, սակայն, կենտրոնական տեղ են զբաղեցնում ոչ թե կատարողներն, այլ երգերը, դրանց հեղինակներն ու թեմաները։ Եվ անկախ նրանից, թե ով է կատարում և ինչ ոճային մեկնաբանությամբ, անցյալի շղարշով պատված մեղեդիներն արթնանում, կյանքով են լցվում ու դառնում են ժամանակակից իրականության մասնիկը։ Ամեն ձապեր բոշի, ամեն ձապեր բոշի, իշերները յարոյ
հատկապես Եվ չիմացանք թե ինչու Եվ չիմացանք թե ինչպես Մեկին սիրեցին այնց մորացա Ու ինձնից հետո ուրիշի կտա Հողմերը հոգիս անե ծվատե Մի այն սիրտը, սիրտը թեթե թող լինի Կվերի շեն հայոց անցյալը շկե Եվ բողոցների անուններով թևտևի մնաց Կրպարեն գույշեն ծրծարի կնկվեր Դու կոշուքով Կոշը շուկով արև ենց բերել Ախ իմ սեր կո ամեն մի արձումքի մեջ Իմ սիրտն է այրվել Գիշեր ծերել թապարել է սիրաճանքով Շավամարդի սիրահարն է սայա երկուսին երկերկոցը իրավապահների և հոգեբանների միջազգային ասոցիացիայի կողմից լավագույն ժողովրդական մշակութային հեռուստատեսային ծրագիր ճանաչվեց։ Կոմիտաս, Շարլ Ազնավուր, Սայեդ Նովա, Նիկոլ Գալանտերյան, Ռուբեն Ախվերդյան, Սասուն Պասկևիչյան, Արմեն Մանդակունյան, Լյուդվիկ Դուրյան, Սիլվա Կապուտիկյան, Կոնստանտին Օրբելյան, Շերամ, Հավասի, Բաբաջանյան, Բլբուլյան, Ժամհարյան, անհնար է թվարկել այն բոլոր մարդկանց անուններն, ովքեր իրենց անգին ավանդն ունեն հայ երաժշտության, գրականության և առհասարակ մշակույթի ձևավորման ոլորտում։ Ում անմահ ստեղծագործություններով ոգեշնչվում ենք նաև այսօր երկերկոցի բեմահարթակից հնչող կատարումների միջոցով։ Նախագծի ստեղծագործական խմբի մասնագիտական հմտության վկայությունն է նաև հաղորդման թեմաների ընտրությունը։ Նախագիծը նաև կրթական ու հանրամատչելի բնույթ է կրում։ Այն պատկերավոր տեսաշարի ու հետաքրքիր փաստերի միջոցով հակիրճ ու բովանդակալից ներկայացնում է Հայաստանի պատմամշակութային տարբեր ժամանակահատվածները։ Այս կամ այն կոմպոզիտորի, գրողի, գուսանների, երգիչ երգչուհիների կյանքն ու արվեստը։ Բացառիկ այս նախագիծն իհարկե հաճելի է դիտել հեռուստաէկրաններից, սակայն բոլորովին այլ է լինել դրա անմիջական մասնակիցը, ուն կնդրել նախագծի ձայնադարանի լավագույն ընտրանին տարբեր սերունդների սիրված ու տաղանդաշատ երգիչ երգչուհիների կատարմամբ։ Այն էլ աշխարհի ամենահայտնի համերգասրահներից մեկում։ Հոկտեմբերի 13-ին երկերկոցն իր ընտրանին կներկայացնի Լոս Անջելեսյան հանդիսատեսին, Դոլբի դահլիճի բեմահարթակից, կենթանի կատարումներով և կենթանի նվագակցությամբ։ Համերգի կազմակերպչական խմբի աշխատանքները զուգահեռաբար տարվում են թե Լոս Անջելեսում և թե Հայաստանում։ Մասնակիցների ցանկը նույնպես հաստատվել է երկու ստեկ որոշմամբ, ընդգրկելով և հայաստանցի և Լոս Անջելեսաբնակ սիրված կատարողների։ Եվ այսպես հոկտեմբերի 13-ին երկերկոցին մասնակցելու են Լեյլա Սարիբեկյանը, Անդրեն, Սոնա Շահգելդյանը, Արամ Մարտիրոսյանը, Էրիկը, Սոֆի Մխեյանը, Էմպյուրեի խմբի մենակատար Սարգիս Մանուկյանը, Արաքսիա Վարդերեսյանը, Արսեն Սաֆարյանը, Էմին, Արսեն Գրիգորյանը, Մրոն, Հարութ Փամբուկչյանը, Արտաշես Ավետյանը, Անի Քրիստին, Հովանես Շաբազյանն ու Միստեր Իքսը։ Ասեմ, որ լինելու են նաև անակնկալ կատարումներ, իսկ համերգն իհարկե վարելու է Խորեն Լևոնյանը։ Շուտով, շատ շուտով մեր տեղավարում կհյուրընկալենք համերգի մասնակիցներին, ովքեր ավելի մանրամասն կպատմեն, թե ինչ է ձեզ սպասվում այս յուրահատուկ իրադարձության ընթացքում։ Այժմ առաջարկում եմ վայելել նրանցից մի քանիսի կատարումները երկերկոցի շրջանակներում։ Yeah.
սերնես, բայց անչում ես դու ինձ սերջ, և այրում ես դու ինձ սերջ, իսկ ես կեզ եմ որդու։ Ինձ սերնես, բայց անչում ես դու ինձ սերջ, և այրում ես դու ինձ սերջ, իսկ ես կեզ եմ որդու։ Արի, արի, բայց երբ սիրտս, սիրտս է ուզում, ձայնելու կեզ տեսնել իր դեմ, ինչով պակեմ սրտիս լեզում, սրտիս աչկը ինչով պակեմ, Եվ ոչ ինչ ասեմ, կենացդ մի
ոչինչ չասեմ Ծաղիկները սխոսում են Մերանցած սիրո մասին Ածուկները սխոսում են Եվ արտասվում Mstage-ն է եթերում։ Այսօր ձեզ էի ներկայացնում հոկտեմբերի 13-ին Dolby նախկին Kodak համերգասրահում կայանալիք իր տեսակով ու բնույթով եզակի երկ-երկոց համերգային երեկոն։ Իդեպ նշեմ, որ տոմսերի քանակն արդեն իսկ խիստ սահմանափակ է, քանզի թե մասնակից կատարողների ու թե երկ-երկոց նախագծի երկրպագուների թիվն իսկապես ահռելի է։ Բարեբախտաբար, թե ավակ սերնդի ու թե երիտասարդների շրջանում թերևս քիչ չեն ճաշակի ու որակի համադրությամբ կազմակերպված ժամանցի սիրահարները։ Երկերկոցի Լոս Անջելեսյան համերգը հիրավի բացառիկ բնույթ է կրում։ Երեկո, որ խոստանում է դառնալ տարվա ամենավառ ու բարձրաճաշակ մշակութային իրադարձությունը։ Այս դեպքում ավելի քան տեղին է բարձրաճաշակ և մշակութային բարերի կիրառումը, քանզի սա պարզապես էստրադային կամ ժողովրդական համերգ չէ, այլ հայի երաժշտամշակութային ժառանգության ժամանակակից տոնակատարություն։ Վստահ եմ, որ հոկտեմբերի 13-ի երեկոն հագեցած կլինի թե հուզիչ, թե ուրախ ու թե խորիմաստ պահերով, քանզի երկերկոցը կկիսվի ձեզ հետ հայ երգարվեստի ամենանվիրական մեղեդիներով։ Լոս Անջելեսի Հորիզոն հեռուստաընկերությունը ներկայացնում են երկ-երկոց ամենաճանաչված և սիրված երաժշտական նախագիծը։ Համերգը տեղի կունենա հոկտեմբերի 13-ին աշխարհահռչակ Dolby նախկին Kodak շքեղ համերգասրահում։ Երկ-երկոցի ընտրանին հայ երգարվեստի ամենավառ աստղերի մասնակցությամբ Սփյուռքից և Հայաստանից։ Բաց մի թողեք տարվա գլխավոր երաժշտական հրավառությունը։ Կհանդիպենք։ Գլխավոր հովանավոր Քրաջան Imports ընկերություն։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, այսօր սահմանափակվում եմ այսքանով և գնում եմ պատրաստվելու մեր հաջորդ հանդիպմանը, որն արդեն կլինի Mstage-ի սովորական ձևաչափով։
Այսինքն կներկայացնեմ առաջիկայում սպասվող թե հայկական ու թե ամերիկյան ամենահետաքրքիր համերգներն ու կինոպրեմիերաները, ինչպես նաև մշակութային այլ իրադարձություններ։ Շատ շուտով մեզ սպասում է նաև հերթական ԱՐՓԱ միջազգային կինոփառատոնը, որի մասին հաջորդ Mstage-ի ընթացքում։ Իդեպ, եթե որևէ մշակութային ձեռնարկեք կազմակերպում եւ ցանկանում եք դրա մասին մանրամասն տեղեկացնել մեր հեռուստադիտողներին, զանգահարեք։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսուհետ հանդիպելու ենք թվային 18+6 եւ չարտերի 387 ալիքներով։ Իսկ այս պահին այսքանը։ Դուք դիտում եք Mstage-ը։ Առայժմ։